Բարեօր, այսօր առաջարկում սկսել շատ հետաքրքիր մի կիրակուրից, որի անունը Բոլոնիզ. Սա կարծում եմ Բոլոնիա քաղաքի բաղադրատոմսերից է. Սա պաստա է հրաշալի սոուսով. Այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է. Լոլիկը սեփական հյութում, գլուխսող, նեխուրի ցողուններ, գազար, կանաչ սխտոր, բեկոն, տավարի աղացած միս, կարակ, չորացրած ռեհան, դափնու տերև, պարմեզան պանիր, լոլիկի մածուկ, կարմիր գինի, աղացած սև պղպեղ, աղ, ձիթայուղ և պաստա։ Պաստան ամենավերջում խաշենք։ Իսկ հիմա սկսենք սոուսը։ Սոուսի համար տապակը հայտնվում է գազ օջախին։ Տաքացնում ենք ձիթայուղը կարակի հետ։ Ձիթայուղ։ Մի փոքր կարակ։ Այն հալվում եմ, արակ մշակենք սոխը, այդ որ է մարը կտրատել։ Ինչ սոխը թափանցիկ կանա, մշակենք բեկոնը, մանր կտրատում և լսնում ենք վրան։ Բեկոնը այստեղ համեմուկի դեր է կատարում։ Շարունակենք, մանր կտրատում ենք ներ գազարը, գազարն էլ միացավ բեկոնին, այդ ուր։ Իսկ հիմա մշակենք նեխուրը, նեխուրի ցողունները, սա էլ մանր կտրատում ենք, հենց գազարը գույնը փոխեց, ավելացնենք սխտորը, բայց նախքան ավելացնել հարկավոր է մանր կտրատել։ Գույները և գույրը ապահովված են, խորսություն է տիրում, այս ուրատ այդ օրնը, և գծում ենք տավարի աղացած միսին։
Միսը սպիտակեց, ամիջապես ավելացնում ենք կարմիր գինին. Թողնենք մի փոքր հեղուկը գոլոշիանը, որից հետո կհամեմենք. Սև պխպեղը, չորացրած վերջը, ալը կավելացնենք վերջում, լոլիկն ենք տերորում, պխպեղները կացում եմ, մեզ պետք չի, կարել է, ընդհանրապես իր համը տվել է լոլիկին, փոխանցել եմ, իսկ հիմա հանգստացիր, մենք քեզ հետ ոչինչ չենք ուզում անել, այլսնելուց հետո կրակը շատ մարմանն է ծարկում, գծում ենք դապնու տերևը, այսպես վրայից չենք խառնում, ոտև հետո հանելու ենք, կայլ է նաև նեխուրի տերևները, սխտորի տերևները, այմի փոքր կխաշվիմ, որից հետո նրանք կհանեն և կշարունակենք, իտե պասեմ, այս սոսը պետք է պատրաստվի երկու ժամ, այն դարնալու է սոսը ձինում է։ Հերթը հասավ պաստային, հարկավոր է կացը է մեջ ջուրի առասնել և պաստան խաշել։ Մինչ այն խաշվում եմ, տեսնենք սոուսը ինչ է կատարվում, հանում ենք դապն ու տերևը, սխտորի տերևները, նեխուրի տերևները կարել է հանել, և ավելի ասկում ենք լոլիկի մացուկը, ամրարեշտության դեպքում մի փոքր ջուր կավելի ասկում ենք, հիմա խնդրեմ փորձես, ասես կո հատուկ կարծիքը, ալի պալը, այլ այս անգամ տանք վարդարին, վերցում։ Եվ հատուկ կարծիք թպույա։ Ես աղն էի հարցում, աղը նորմալ է։ Մի փոքր աղ, մի փոքր աղ և կխնդրեմ շաքարը վազ, որպեսի թթվաշությունը կոտրանք, չգիտեմ ինչու ես բաղադրատոմսում պակասում շաքարը վազով, թյանապես ասեմ պաստաները մեր պատրաստվող սոուսների մեջ մի շաքարը վազ լինում, ավելացրեցինք, մի փոքր շաքարը վազ տվեք,
Շնորհակալություն. Կոտրեցինք թթվաշությունը. Ընդհանրապես լոլիկի մածուկ, կիտրոն, քացախ ավելացնելիս սոուսի մեջ անպայման, որպեսզի համադրությունը կարողանանք հավասարեցնել, հարկարի մի փոքր շաքար ավելացնել, որպեսզի շատ թթվաշ չլինի. Ինչ վիճակում է պաստան, պաստան արդեն պատրաստ է. Քանում ենք. Տաքե շատ տաքե. Այդպես մի նայի վրաս, ասացի այսօր խոզության օրն է. Լավ խառնում ենք և արդեն կարել է մատուցել, տեսնենք թե ինչով ենք այն մատուցելը. Եվ տեղափոխում ենք ափսեի մեջ. Եվ իհարկ է ամենակարևոր համեմունքը, պարմեզան պանիր, վերջում վրան, քանի դեռ տաք է։ Ասենք պանրի կեսը քերեցինք, բա մնացած կես ինչ ենք անելու։ Չէ, այսօր տալիս ենք ամեն ինչ վարդանին, վերցրու։ Ոչ մեր, անուշ է, պատրաստեք և ոչ մեկ. Պաստա բոլոնյեզը, 300 գրամ մակարոն, գազար 1 հատ, սող 1 գլուխ, նեխուր 2 ցողուն, սխտոր 3-4 բջեխ, կամ կարելի է նույնքան կանաչ սխտոր վերցնել, փորթի աղացած միս, կարելի է նաև տավարի աղացած միս վերցնել 300 գրամ, բեկոն 2-3 շերտ, կարակ 30 գրամ, ձիթայուղ 2 ճաշի գդալ, կարմիր գինի 150 մլլիտր, լոլիկ իր հյութով 500 գրամ, լոլիկի մածուկ 2 ճաշի գդալ, դափնու տերև 1 հատ, 4 ռեհան 1 թեյի գդալի չափ, աղ, սև պղպեղ, պանիր պարմեզան 50 գրամ և մի քիչ շաքարավազ։ Պատրաստման եղանակը, մանր կտրտած սոխը կարաքի և ձիթայուղի խառնուրդի մեջ մարմանդ կրակով տապակել, որից հետո ավելացնել մանր կտրտած բեկոնը, 2 րոպեից ավելացնել մանր կտրտած գազարը, նեխուրի ցողունները, սխտորը, տապակել մինչև բանջարեղենը թափանցիկ դառնա, ավելացնել տավարի աղացած միսը, միջին կրակով տապակել մինչև միսը սպիտակի, ապա կարմիր չոր գինի լցնել, թողնել գինու ալկոհոլը գոլորշիանա, լոլիկի պահածոն տրորել, հյութնել հետը, լցնել մսի վրա, դափնու տերև դնել, չոր ռեհան փշրել, համեմել պղպեղներով, աղանել, քանի որ սոուսի աղը միայն վերջումը հնարավոր որոշել, աղի հարցում հարկավոր է զգույշ լինել, կացայի կափարիչը դնել, կրակը հնարավորինս իջեցնել, եփել ամենաքիչը 25 րոպե, ցանկալի ավելի երկար, որից հետո կես բաժակ ջրով բացած լոլիկի սոուս լցնել, խառնել, եփել ևս 20-25 րոպե, կացայի մեջ ջուր տակացնել, աղանել, մակարոնը եփել ալդենտե, այսինքն մի քիչ պնդություն պիտի ունենա, ջրքամած մակարոնը լցնել սոուսի մեջ, խառնել, տեղափոխել մատուցվող ափսեի մեջ, վրան պարմեզան պանիր քերել։ Իսկ հիմա առաջարկում եմ
հրաշալի տաք աղցանային պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է բանջարեղենային արգանակ, խոշոր բլղուր, կիտրոն, քաղցր պղպեղ, թարմ նանա, կանաչ սող, մաղադանոս, ընկույս, չամիչ, աղացած կարմիր պղպեղներ, աղ և ձիթայուղ։ Սկսենք ինչից, սկսենք խոշոր բլխուրից, վերցնում ենք սոտեյնիկը, վերցնում ենք խոշոր բլխուրը և վրան արգանակային բանջարեղենային արգանակը, կամ արգանակային բանջարեղենը, վերցնում ենք վրան, այնպես որ մի մատ ավել ծածկի։ Եվ դնում ենք կրակին, եթե բլխուրը լիներ մանր, մենք այն չենք դնի կրակին, ուղակի երացրած արգանակը կլցնենք վրանք, թողնենք, որպեսի հաս ունանար, դենչ թող հաս ունանամ, իսկ մենք շարունակենք, առաջարկում եմ պղպեղնել, ջերմային մշակմանի ենթարկել, շատ քիչ ձիթայուղ, այս ընթացքում կարելի է չամիչը թրջել, տաք ջրով, սա ում ենք տալի, ճիշտ է վարդանին վերցրում, մանր կտրատում ենք, հենց սկսեց երալ, անջատում ենք գազ օջախը, թողնենք թող հասունանա, իսկ մենք միասին տապակենք կարմիր պղպեղը, ես ասաց է այսօր խոզության օրը, թող մի փոքր տապակվիմ, սիրելի ամանը հայտնվում եմ սեղանին, ահա չկար և հայտնվում եմ, չամիչը քամում ենք, այսքանը բավական է, մի փոքր թուլացնում ենք պղպեղը և բավական է, դիսնում ենք չամիչի վրա, կիտրոնիկ եղևն ենք քերիչով անցկացնում, կաղում ենք կիտրոնի հյութը, կեսը բավական է, կիտրոնի հետ ավարտեցինք մեր աշխատանքները, ունկույսը մի փոքր տարորում ենք, մանր կտրատում,
տրում ենք, որպեսզի յուղը դուրս տա։ Ու մեր ժպտում այս ենք ույզը։ Իս դու այդպես մի նայր։ Որ խելուկ պայերքես, կեզ է կտակ ույզ։ Այդպես լուր կանգնի և հարցեր չտաս այլևս։ Թե չէ հարցեր ես տալի, որ ինչ։ Հարցեր ես տալի, որ ինչ անես։ Սա թող մնամ, հասունանամ, մաներ կտրատ ենք կանանչ սոխը, նանան, մաղադանոսը, այդ բոլոր կանանչիների կտրատ ենք հետո լսնենք վրա, թե չէ հալիսկում ենք հա կտրատ ենք առածին, կողմ ես, այդպես մի փոքրել խելոք պայս կարողա ուտելու բան տամ։ Մաղադանոսը, սոխը, նանան, թարմ նանան բակի հաշը բույրուն է, թել անվերջ հիանալ վերջ խարնենք համերի և հոտերի և ույրերը, դեմ չեն շեմ, չեն, չեն, հորձում եմ, կդիմանաս, թե ոչ, դե ինչ պահ է կավ բլղուրը խարնել, անրացրած մտեկնին ահամ, խարնեցինք, սա եկ ուզում, սա էլ արեցինք, համեմ ենք, համեմ ենք սոուսով, այսպես կիտրոնի հյութի վրա, լծնում ենք ձիթայող, պաստոյեն այս աղցանի մեջ ձիթայողը և ջերմայի մշակմանը և ոչ մշակված սրան ավելացնում ենք աղթան պեղներ, լավ խարնում ենք և արդեն կայել է մատուցել։ Հաստորին ստացվեց կոպիտ թաբուլ է, կոպիտ թաբուլ է կուտես, ինչ ինչ, բլղուրով աղցան, բանջարեղենի արգանակ 750 միլիլիտր, բլղուր 350 գրամ, կանաչ սող 7-8 հատ, մաղադանոս կես կապ, նանա փոքրիկ փունջ, կիտրոն 1 հատ, կարմիր պղպեղ 1 հատ, ձիթայուղ 3 ճաշի գդալ, չամիչ 50 գրամ, ընկույս 40 գրամ, աղ ու պղպեղներ։ Պատրաստման եղանակը։ Բլխուրը լցնել սոտեյնիկի մեջ, վրան բանջարեղենի արգանակ լցնել, դնել կրակին, թողնել այն փափկի։ Չամիչի վրա տաք ջուր լցնել, դա էլ թող փափկի։ Տապակի մեջ ձիթայուղ լցնել, մանր կտրտած կարմիր պղպեղը տապակել, չամիչը ջրկամել, լցնել թասի մեջ, վրան լցնել տապակած կարմիր պղպեղը, կիտրոնի կեղև քերել, կես կիտրոնի հյութը քամել, ընկույզը մանր կտրտել, լցնել թասի մեջ, ավելացնել մանր կտրտած կանաչ սոխն ու կանաչիները, ջրկամած բլղուրը, կիտրոնի հյութն ու ձիթայուղը խառնել, աղ պղպեղներ անել, լավ հարել, սոուսը լցնել աղցանի վրա, խառնել։ Այսօր այսքանը և հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգահեռ մեզ հետ պատրաստել, ասեմ հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք բրոկոլի, կաթնաշոր, կարակ, ալյուր, ձուփը, խրեցուցիչ, պանի, սերուցք, զիրա և բարձր տրամադրություն։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։